Ախալքալաքի քաղաքապետարանի նախաձեռնությամբ քաղաքի տարբեր փողոցներում տեղադրվում են մանկական խաղահրապարակներ։ Դարբինյան փողոցի հարակից տարածքում տեղադրվում են նոր խաղահրապարակ և մարզասարքեր։ Քաղաքապետարանից հայտնում են, առողջ ապրելակերպը մշտապես ուշադրության կենտրոնում են պահում և այս կերպ երեխաները և մեծահասակները կարող են ժամանցը դարձնել առավել արդյունավետ։ Նշենք, որ խաղահրապարակներ և մարզասարքեր տեղադրվում են ոչ միայն քաղաքի կենտրոնական փողոցներում, այլ նաև բազմահարկ շենքերի բակերում։ Մեր նկարահանման ընթացքում պարականները ամբողջությամբ տեղադրված չէին, սակայն բակի երեխաները ոգևորված եկել էին խաղալու։